Շվեդիայի և Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ի ընդհանրակցելու շուրջ եռակողմ բանակցությունները Թուրքիայի պահանջով դադարեցվել են անորոշ ժամկետով։ Ճապոնիայում ձյանառատ տեղումների և սառնամանիքի հետևանքով մահացել է առնվազն 2 մարդ, տեղումներն արդեն հանգեցրել են գնացքների շարժի խափանումների, օդանավերի 1 նման ուշացումների հոսանքազրկման։ Իտալիայի քաղաքացիները դուրս են եկել Թուրինի փողոցներ բողոքելու Pfizer և Moderna կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերից հետո մահացածությունների և առողջական խնդիրների ավելացման մեծ թվի դեմ։ Ակցիան անցկացվել է նա ով լռում է հանցագից հետ կարգախոսով։ Անոմալ սառնամանիքները շարունակվում են Ռուսաստանում, այս անգամ ցրտերի վրա են հասել Վլադիվաստոկին։ Քրիս Հիփքինսը երթվել է որպես Նոր Զելանդիայի 41-րդ վարչապետ։ Հիշեցնենք, որ ավելի վաղ 42-ամյա Ջասինդա Արդերն է հրաժարական էր տվել։ Կանայի արևելքում տարական դպրոցի առնվազն 8 աշակերտ է խեղդվել նավի շրջվելու հետևանքով։ Նշվում է, որ նավում եղել է 20 աշակերտ 5-ից 12 տարեկան։ Նավի շրջվելու պատճառներն անհայտ են, 12 դպրոցականներ կարողացել են ապ դուրս գալ։